Գավառ քաղաքում այսուհետ գործելու է նոր խանութ սրա, որի բացումը նշանավորվեց հանդիսավոր արարողությամբ։ Պատիկյանների ընտանիքին խանութի գործարկման առիթով շնորհավորելու են եկել ընտանիքի բարեկամները, ծանոթներն ու իրադարձությամբ ոգևորված համակարգախացիները։ Նորաբաց խանութ սրահը գտնվում է Գավառ քաղաքի Հերոս փողոց Նովորոսիսկի 1 կտորակ 1 հասցեում, քաղաքապետարանի հարևանությամբ և գնորդներին առաջարկում է կենցաղային տեխնիկայի լայն ընտրանի և ոչ միայն։ Մեր երկրորդ խանութն է, որը մենք բացում ենք, այսինքն հիմնականում այստեղ մենք ներկայացնում ենք էլեկտրոտեխնիկայի լուրջ բրենդներ, դա կլինի Samsung, Sony, Hisense, Toshiba ֆիրմաների ներկայացուցիչ ենք մենք այստեղ Հայաստանում։ Առաջարկելու ենք մարդկանց շատ մատչելիքներով։ Խանութ սրահի հիմնադիրներն արել են հնարավոր ամենը հաճախորդին իր հավանած ապրանքը հասու դարձնելու և նրան գոհացնելու հարցում։ Խանութում առաջարկվում են ապառիկ վաճառքի, առաքման և զեղչերի հնարավորություններ։ Ունենում ենք ստեղ ապառիկ վաճառքներ, 5 բանկի հետ ենք համագործակցում, հայկական մեր բանկերի հետ, ապառիկը տեղում ենք ստեղ ձևակերպելու հաճախորդների համար։ Մեր Գեղարքունիքի մարզում անվճար տեղափոխությունն է լինել մեր կողմից, և ամենակարևորը հաճախորդները շահելու են 3 առումով՝ որակ, սպասարկում և ամենաէժան մատչելի կները, որը մոտ լինելու է։ Նորաբաց խանութ սրահը ամանորին ընդառաջ առաջարկում է նաև տոնական աքսեսուարների տեսականի։ Առիթից օգտվելով մեր բոլոր համակարգախացիներին ուզում եմ շնորհավորել նոր տարվա կապակցությամբ, մաղթել աջակցություններ, նոր ձեռքբերումներ և հրավիրել նոր տարվա կապակցության գնումների, ունենք ամանորյա զեղչեր, մեծ նվերներ ունենք։